Քաղաքի օդի աղտոտվածությունը պայմանավորված չի դրանով, որ բազմամյա մի քանի տասնամյակների ծառերը կտրում են, տեղը այդպես թփեր ու սակուրաներ են տնկում։ Խո դրանով չի։ Դու ինչա, մտածում ես կարող է որ այդքան շինարարության թույլտվություններ են տալի ու շինարարության իրականացման նորմերին է քաղաքապետարան չի կարող հետևի, դու կարող է մտածում ես այդ փոշին կեղտը դրանից է ալնում, հա։ Կամ կարող է մտածում ես, որ ասֆալտը, որ նորմալ ասֆալտը քանդում են, տեղը նորից ասֆալտ են անում, ասես փոշի կերպով, որի անհրաժեշտություն չկա, բայց մեջը հիմա կարող է մտածում ես դրանից է, հա, թե մտածում ես, որ բանը Երևանի մերձակայքում այդ դեպի Աբովյան, այդ դեպի այդ կողմերը բազմաթիվ ավազի հանքեր կան, քարի հանքեր կան, բաց եղանակով շահագործում են առանց նորմերը։ Դու մտածում ես, որ կարող է այդ փոշին է, հա, գալին է։ Թե կարող է մտածում ես, որ աղբավայրերը չեն կարողանում շահագործեն, այդ աղբավայրերի հոտը հետո ընդ վառվում է դրա ծուխը, էդ է գալի քաղաքի օդը աղտոտում։ Ոչ, աշխարհագրական դիրք ու քամիներ։